Երբ միդիվերչանա այս հազարամյա թակավորությունը, որում մեջ մենք գաբրինք այսօր, Քրիստոսեն մինչև այսօր։ Միդիվերչանա այն ժամանակ, երբ որ Սատանան Աստծո թույլտվությամբ հեղափոխություն կատարե, որը իր վերջին փուլը պիտի ելա։ Եվ այն ժամանակ պիտի հավատարածություն պիտի ելա, եւ Սուրբ Քրիստոսը պիտի հայտնվի եւ այլն, եւ հետո պիտի գա Քրիստոսը ամբերու վրա, որպեսզի տադաստարը դեղի ունենա, նախկարայտ նաեւ պիտի դեղի ունենա հափշտակությունը իր եկեղեցվով։ Եվ այսպեսով ավարտը գտնե ամեն ինչ։ Մեր դեր այստեղ մեզ գսկուշացնե և գսե զգուշ եղեք։ Մի հավատակ անոնց, որոնք գսեն ձեզի, թե այստեղ է կամ այնտեղ է, Աստծո արքայությունը, տակավորությունը ձեր մեջ է։ Մենք կարիք չունենք մտածելու, որ կամ որոշելու ինչ որ դեղմը, որտեղ Քրիստոս պիտի գա և տակավոր է, և մենք պիտի երթանք հետը տակավորենք։ Ոչ, դուն ես բնագարանը, այդ Աստծո արքայությանը և տակավորությանը։ Դուն գրած ես տակավորությունը քու մեջ, արքայությունը քու մեջ, արքայությունը խորհուրդ մնե, ինչպես որ բացատրեցինք առաջին մասի մեջ, խորհուրդ մնե, որ գսկսի քու ներսից։ Ես սա ապացուցելու համար մենք ունենք Քրիստոսի արագները, որ խոսեցավ երկնքի արքայության մասին։ Ես կուզեմ այստեղ մենք իրավունք դանք սիրեիներ այս բաժնին, որպեսի երբեք չմոլորվիք, որտև օրերը շատ չար են, և ձեզի հաջախ ասած եմ, այսօրվա տեխնոլոգիայով ամեն ինչ կգրնան ընել, նույնիսկ գրնան գազմագերբել Քրիստոսի հազարամյա թագավորությունը աշխարհի վրա, և մարդիկ կան ձեզիս, որ կացեք, տեսեք, ավազի գոն է, հոս է։ Երկնքի արքայության մասին խոսելով Քրիստոս մեզի մի քանի արագներ գուտա։ Մեզի օրինակի համար գնմանցրե երկնքի արքայությունը թթխմորիմը, որը գինմը արավ, և երեք չափ ալյուրի մեջ դրավ, մինչև որ ալյուրը թթխմորվեցավ և խմորի վերածվեցավ։ Այստեղ ինչի մասին է խոսքը այս արագի մեջ։ Այս արագի մեջ խոսքը Քրիստոսի քալուստի մասին չէ, խոսքը երկնքի արքայության մասին է։ Դեսեք, գսե երկնքի արքայությունը գնմանի գնոճմը, որը թթխմորը արավ, և դրավ ալյուրի մեջ, և ալյուրը ինչ եղավ, խմորվեցավ։ Այստեղ խոսքը ներքին արքայության մասին է։ Ինչպես որ թթխմորը գյանք գուտա ալյուրին, և ալյուրը գսկսի թթխմորվիր և վերածվի, խմորի, բոլորը թթխմորվի, սա է Աստծո արքայությունը։ Բզդիկ մասմը երկնքի արքայության են, որը գմտնեք ու սրդիտ մեջ, գամաց գամաց գսկսի տա մեծնալ, սրդիտ մեջ մեծնալ, հոգիտ մեջ մեծնալ, մտքիտ մեջ մեծնալ, գյանքիտ մեջ մեծնալ, և դու կտանաս երկնքի արքայության բնագարան։ Այսպես է, որ մեկը, երբ որ կփոխվի իր գյանքը, մեկը, որը գաբրի աշխարհի գյանքը, աշխարհին նվիրված իր բոլոր իմաստներով, հանկարծ կտեսնեք, որ այս մարդը գամաց գամաց փոխվեցավ, և այլևս դարձավ մեկ այլ մարդ։ Ինչպես? Այդ թթխմորը մեջ մտավ, և ինքը գամաց գամաց այդ երկնքի արքայության թթխմորը սկսավ իր մեջ մեծնալ, գամաց գամաց մինչև դիրեց իր ամբողջ կյանքին։ Երբ որ Քրիստոս արագներով գխոսեր երկնքի արքայության մասին, չէր մատնանշիներ իր երկրորդ քալուստը, այլ արքայության մասին գխոսեր։ Շատ այլ արագներ ունի, խոսքեր ունի,
երկրորդ կալուստի հարցի մասին, բայց ասոնք երկու տարբեր բաներ են, մեկը, այսին, արակներու մեկ մասը արկայության մասին է, մյուս մասը երկրորդ կալուստի մասին է, ասոնք երկու տարբեր բաներ են, Քրիստոս կխոսի ներքին արկայության մասին, որուն գահասնի հավատացյալը և որ Քրիստոս գդիր է։ Ուրիշ արակ մրալ դվալ, ըսա որ սերմը հադիկմը, ինչպես մանանեխի հադիկը, գսե գնետվի հողի մեջ, և այդ բզդիկ մանանեխի հադիկը, որը ամեն է փոքրն է, այդ կմեծնա գտեսնեք և գտարնա մեծ ծարմը, այստեղ ինչի մասին է խոսքը, գսե երկնքի արքայությունը գնմանի փոքր սերմահադիկի, որ հողին, խոսքը երկրորդ կալուստի մասին չէ, խոսքը երկնքի արքայության մասին է, գսկսի փոքր մեր մեջ, մեր սրդի մեջ, գսկսի մեծնալ և գվերածվի ձարիմը, որը ամբողջությամբ բդում գուդա։ Եվ այնպես գսկսի մեր մեջ արագինությունները և շնորները դուրս գան, այս արկայությունը կամ քաղապարը ամբողջանալի վերջ մեր կյանքի մեջ։